Քրիստոսից առաջ 54-53 թվականներին Հայաստանում տեղի ունենում դրամատիկ իրադարձություններ, որոնց հանրագումարը Արտաշատում տեղի ունեցած թագավորական հարսանիքն էր։ Հայոց թագավորի քույրը, Տիգրան Մեծի դուստրը եւ Արտավազդ II-ի քույրը ամուսնանում էր Պարթևների թագավոր Օրոդես II-ի ավագ որդի Բակուրի հետ։ Սա տարածաշրջանում ռազմաքաղաքական նոր դաշինքի ձևավորման գործընթաց էր։ Այսօր խոսելու ենք հետաքրքիր մի կերպարի՝ Արտավազդ II արքայի մասին։ Նա հին Հայաստանի ամենահետաքրքիր դեմքերից մեկն է, Տիգրան II Մեծի որդին է եւ գահակալել է անմիջապես Տիգրան II Մեծից հետո։ Եւ նրա գահակալությունը աչքի է ընկել տարբեր վայրիվերումներով։ Եւ այս թագավորը ունեցել է եւ որոշումներ, որոնք բերել են Հայաստանը բարդ իրավիճակի, եւ ունեցել է որոշումներ, որոնց արդյունքում պահպանվել է հայոց թագավորության կարգավիճակը եւ ամենակարևորը թագավորական տիտղոսը, որ պետք է փոխանցվեր իր ավագ որդի Արտաշեսին։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։